Ողջույն եթերում զինուժն է, սա հատուկ օր է, հատուկ բովանդակությամբ եւ հատուկ թողարկմամբ։ Նոյեմբերի 25-ը Հայաստանի ազգային հերոս, Արցախի հերոս Մոնթե Մելքոնյանի ծննդյան օրն է։ Այսօր նա 60 տարեկան կդառնար, ընդամենը 60 տարեկան։ Մոնթեն մարդ էր, որը գերադասեց հայրենիքն ամեն ինչից՝ բարեկեցությունից, փայլուն կարիերայի հնարավորությունից եւ նույնիսկ կյանքից։ Մոնթեն հայրենիք եկավ ամենաարաժեշտ պահին ու սարի նման կանգնեց ամենաթեժ կետում, զինակիցների հետ կռվեց, հաղթեց ու դարձավ օրինակ ոչ միայն իր զինվորների, այլև մի ամբողջ ժողովրդի ու հատկապես նոր սերնդի համար։ Զինուժի այս թողարկումը նվիրված է Մոնթեին ու նրա անունը կրող վարժանին, որը լավագույն վկայությունն է հերոսի գործի շարունակականության։ Եվ այսպես նախ համառոտ հատուկ թողարկման հատուկ թեմաների մասին։ Ավո 60 այսօր Հայաստանի Հանրապետության ազգային հերոս, Արցախի հերոս Մոնթե Մելքոնյանի տարեդարձն է, անդրադարձ հայրենիքի նվիրյալի մարտական ուղին։ Հերոսի արձանը իր անունը կրող նոր կրթահամալիրի առջև Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժանի պաշտոնական բացման արարողությունը Հանրապետության նախագահի մասնակցությամբ։ Վարժանի նախկին սանն այսօր զորամասի հրամանատար է, պատիվում է մեջը ներկայացնում է գնդապետ Ասատրյանի անցած զինվորական ճանապարհը դեպի Բարձունք։ Հերոսի մասին խոսում են նրա ընկերները, բացառիկ պատմություններ եւ դրվագներ Մոնթեի զինակիցների մեջբերումներում։ Եվ կրթահամալիրի առաքելության մասին նոր շենքի հմայքը ոչ միայն դրսից, այլև դռներից ներս Դիլիջանյան չքնաղ անկյուն, որտեղից սկսվում է սաների ճանապարհը դեպի Բարձունք։ Մոնթե Մելքոնյանը 60 տարեկան է իր հերոսական կերպարով, հայրենիքին անսահման նվիրումով ու մարտական փառահեղ ուղով։ Նա այսօր էլ ապրում է զինակից ընկերների հուշերում, իր թևավոր խոսքերում, ինչպես նաև զինվորականների աճող սերնդի կրթօջախի ամեն մի անկյունում։ Մարտական ընկերները Մոնթեին նկարագրում են բացառիկ հատկանիշներով, մասնագիտական ու մարդկային առումով, իրական ու գեղարվեստական մեջբերումներով։ Սպարապետ Վազգեն Սարգսյանի խոսքերն են, Մոնթե Մելքոնյանին որպես հրամանատարի ենթարկվում էին, որպես կրթված բանիմաց սփյուռքահայի ընդունում ու որպես ազնիվ կերպարի օրինակ նկատի ունենում։ Մոնթեն այսօր 60 տարեկան կդառնար, ընդամենը 60 տարեկան։ Այցելությունն Արևմտա Հայաստան, ինչպես հետագայում խոստովանել է Մոնթե Մելքոնյանը, առիթ դարձավ, որ ինքն իրեն ամենից առաջ հայ զգա, եւ այդ զգացողությունն իրոք բախտորոշ եղավ նրա համար։ Բազմաթիվ հարցեր ծնվեցին անգլախոս պատանու հոգում, ստիպելով հաշվի նստել այն դաժան իրողության հետ, որ իր հարազատ ժողովուրդը սոսկալի անարդարության զոհ է։ Անարդարություն, որի պատճառները նա դեռևս հստակ չէր գիտակցում։ Քանզի այդ ամենը խորությամբ ըմբռնելու համար համապատասխան իմացություն չուներ ու դեռևս ինքն իր համար չէր պարզել, թե ով է հայը, որտեղից է գալիս եւ ուր է գնում։ Դա մայական սահմաններ, որ կծեցին 1921 թվականին, ոչ մեկ գաբունին իրականության էր։ Եվ մենք պիտի վերահաստատենք իրականությունը մեր զենքերով, թշպախտաբար։ Եվ ահա գերազանց առաջադիմությամբ ավարտելով Վայսելիայի միջնակարգ վարժարանը, ուսումը շարունակում է Կալիֆոռնիայի Ջորջ Բերքլիի համալսարանի հին ասիական ժողովուրդների պատմության եւ հնագիտության բաժնում։ Երիտասարդ խոստումնալից գիտնականը պատրաստվում էր ուսումը շարունակել Օքսվորդի համալսարանում, սակայն նրա ուղին արդեն կանխորոշված էր եւ նա անվարան գնաց իր ճակատագրին ընթառաջ։ 1978-ին Մոնթեն մեկնում է Լիբանան, ապա Իրան, որոշ ժամանակ մասնակցելով հնագիտական պեղումների, սակայն ժամանակից թողնում է մասնագիտական աշխատանքը եւ ամբողջովին ներգրավվում ազատագրական պայքարի մեջ։ Այնուհետև հայկական աշխարազորի կազմում մասնակցում է Լիբանանում ընթացող քաղաքացիական պայքարին։ Սա Մոնթեի մարտական մկրտությունն էր։ Հենց հայկական թղամասերի պաշտպանության համար մարտերի ընթացքում էլ արդեն մի քանի լեզուների կատարելապես տիրապետող երիտասարդը սկսում է հայերեն սովորել։ 1980 թվականին Մոնթեն անդամակցում է Սփյուռքում ազատագրական պայքարի առավել գործուն կազմակերպական կառույցի, սակայն առջևում բանտարկության տարիներն էին։ Մոնթեն դեռևս բանտում էր, երբ բռնկվեց Արցախյան ազատագրական շարժումը։ Շուտով Մոնթեն արդեն քաղաքական ու մարտական հարուստ փորձառություն կուտակած հայտնվում է Արցախում։ Նորմալ բանի, որ հայկա եւ իր հայրենիքը պաշտպանի, շատ նորմալ բան է։ Իրավունքն է բոլորին եւ նաեւ բարդականությունն է։ Եվ զարմանալին այն է, որ ավելի շատ հայրը չեն եկած նույնը անելու։ Միայն ադի զարմանալին։ Ոչ թե զարմանալի է, որ մեգը գուկա եւ գնե, այլ զարմանալի այն է, որ մեգը չնե։ Ադրբեջանական օմոնի դեմ մարտերում, երբ հաջողվեց ազատագրել Էրքեչ, Բուզլուխ, Մանաշիտ գյուղերը, անմիջապես պարզ դարձավ, որ ռազմաճակատում հայտնվել է մեկը, որ քաչ տիրապետում է ռազմական գործողությունների բոլոր նրբություններին։
անես, պիտի ռաշը դու յորոն իսպեր, կարնավազ է, էտ ու չաստը կում, արա, ահ, որ թունդրի անընտատ պատրասլս, անընտատ, աչկետ այդ պագուտի մեջ, հենց պատրասլ է, դեմ եք, ինչ հենց պատրասլ, նախ գնաց, հետո գրագեցի, Ամենիջգար, ասի որ այդ տանգը մերն է, այդ տանգը մերն է, բերի այդ մուխըգար կճապես, պատրաս կգենաս, դուրջ կուկակը խպես! Հավոջան, պետք է տանք լինի, իրա պարձրության վրա է, ոյդ պարձրության։ Լավ, եթե այդպես է, ինչու է որ մտավ Ինչ կան ժամանակ անցավ, դուն բերի եր տաս կան նիս բերի աչկեն այդ պարոտի մեջըլը։ Շահումյանում Մոնթեն մնաց 3 ամիս, որը բավական էր տեղանքին ծանոթանալու, մարդկանց հետ շփվելու եւ իրավիճակին հարմարվելու համար։ Նա արագորեն առանձնացավ բոլորից ու վայելելով զինակիցների հարգանքն ու սերը դարձավ առաջնորդ հրամանատար։ Մի քանի ամիս անց Մոնթեն պաշտոնապես նշանակվեց Մարտունու պաշտպանական շրջանի զորքերի շտաբի պետ, ապա հրամանատար։ Մարտունին Մոնթեին պատահական չէր վստահված, այն Արցախի առավել թույլ պաշտպանված եւ խոցելի շրջանն էր, անելիք շատ կար։ Ինչքան ծեզի է աս Մարտունի քաղաք եւ Մարտունի շրջանը, նույնքան մեզի է։ Մենք ամեն մեկ հայ, աշխարհի մեջ իրավունք ունի Մարտունու մեջ լալու, Մարտունու մեջ ցայն ունենալու, Մարտունու մեջ աշխատելու եւ պաշտպանելու։ Ամեն մեկ հայ։ Եթե դուք իսկես համաձայն եք, որ մենք աս գործը ենք, ուրեմն շատ ուրախ ենք, շատ ուրախ ենք, եւ եթե այդ բանը գտնա, ամեն մարդն ալ իր գործը գնա եւ գմնա։ Մոնթեն քաջ գիտակցում էր, որ պատերազմական գործողությունների ահագնացումը առաջ է բերում առավել կազմակերպված բանակի անհրաժեշտությունը։ Ֆիդայական ջոկատները պետք է այլ կերպ կառավարվեն։ Մեր բայկարը հասած է նոր հանգրվանի, որ այլևս բան ֆիդայական գրիվ չի բավեր, այլ ուղագի փանակ պետք է կազմվի, եւ այս խողերը բահելու համար այդ փանակի, այդ իսկական զորքի ուժի պետք ունի։ Նա հստակ պատկերացնում էր զինտեխնիկայի եւ մարտավարության միջոցների հայթայթման անհրաժեշտությունը եւ երբեմն իր հմուտ ռազմական գործողությունների շնորհիվ նա դա անում էր նույնիսկ թշնամու հաշվին։ Միայն 3 մեկ տանկ վերցուցինք, մեկ տանկ խփեցինք, 4 հատ տնտոլ վերցուցինք, 2 հատ 100 մմ-անոց եւ 2 հատ 76 մմ-անոց, 2 հատ Zu-2 հագաոտային զենքեր, 1 հատ ZPU հագաոտային զենք, 682 մմ-անոց ագանանետ, 1 հատ ԴՇԿ, 48 հատ AK-74, 2 հատ PKT։ Նորեն հարձակեցան նույն ուղղության վրա եւ այն օրը ամենը մեծ չարտարինք։ 6 տանկ խփեցինք, 3 BMP, 1 BRD։ Եմ բادیه շատ արագ եղավ։ Իրենք կմտնեն գոր։ Բա մեր տանկերը այդ բնումի հետ ու գցալ գումտնեն ու սկսան։ Ամեն տանկի չէ տարբեր տիպ բնած է։ Մեր բի Ասանք բայտին գոր։ Մոնթեն քաջ գիտակցում էր, որ այս պայքարը միայն Արցախի ժողովրդի պայքարը չէ, սահմանային հայության պայքարն է։ Նա կոչ էր անում աշխարհասփյուռ հայությանը մասնակցելու Արցախի պաշտպանությանը հնարավոր բոլոր միջոցներով։ Պատրաստ միայն դժվարություն է, պատրաստ հաջելի բան չէ, եթե մարդիկ կմտածեն, որ իրենց բարձ կյանքը կգրնան շարնագել եւ նույն ադեն պատրաստ դանել, ուրեմն շատ բուշեն, բերի հասկնան, որ բերի զոհվենք, բերի լավ չուտենք, բերի լավ չի հակնենք, բերի դբրոց չեր տանք, բերի այս ամեն պաները չմորնանք, մեր ամպոշ ուժը թնենք ռազմական կործի մեջ, հաղթենք ու հետո պլորիս համար ավի լավ գլավ, պլորիս համար։ Միայն մարտական գործողությունների ավարտից հետո Մոնթեն մի անգամ անկեղծացել էր, որ քարվաճարի ազատագրման գործողությունը ծայրահեղ բարդ ռազմական գործողություն էր։ Հարցը պատմական հարց է, ասկեղ վաճարի հարցը,
մեր ժողովրդի համար չափազանց կարևոր է վերջապես աշխարհը վերամիացնել Հայաստանին, ինչպես գիտեսնես ամեն դեպքում ուր գտած վանք մգա հայկական հոյասիկը, ամեն մեկի ուր մտնես գիտեսնես որ իսկապես հայկական հող է, և չափազանց կարևոր է 3000 քառակուսի կիլոմետր միացնել, նաև Արցախի պատմությունը բան է։ Շուրջ երկամսյա հրադադարից հետո թշնամին սկսեց հայկական բնակավայրերի բարբարոսական հրետակոծությունը։ Հարկավոր էր կտրուկ միջոցներ ձեռնարկել լրացնելու այդ կրակակետերը։ Հունիսի 12-ի գիշերը հայ զինվորները Մոնթեի գլխավորությամբ գրավեցին և ոչնչացրին Մարզիլուի կրակակետը, ապա առաջ անցան Նովրուզլու Յուսուֆջանլու ուղությամբ։ Կեսօրին գրաված Մարզիլու գյուղով անցնելիս Մոնթեն իր մի քանի զինակիցների հետ անսպասելիորեն հայտնվեց թշնամու զրահամեքենայի կրակի տակ։ Անհավասար մարտում Մոնթե Մելքոնյանը զոհվեց։ Վաշինգտոնում Ադրբեջանի դեսպանատան պաշտոնյայի համար դու հանցավոր անցյալ ունեցող ահաբեկիչ էիր, Արցախի կանանց համար սուրբ, Ֆրանսիայի հեռահաղորդակցության ծառայության մի աշխատակցի համար կենթանի լեգենդ, անանուն մի հայի համար, որի խոսքերն էր մեջ բերել New York Times-ի թղթակիցը, դու մեր երբևէ ունեցած լավագույն աստվածն էիր։ Իսկ Մոնթեաբերթի մայրերի համար առաջին անձնավորությունը, ում պետք էր շնորհակալություն հայտնել թշնամու ռմբակոծության տակ նկուղներում վախից կուչ եկած իրենց երեխաներին ազատելու համար։ Անունդ Մոնթե, Հայաստան եկար օտարահունչ մի կեղծանունով, Տիմոթի Մակ Քորմիկ։ Մարտունեցիք քեզ կնքեցին ավո։ Շատ փանչվի մսելու, okay. Ով որ գճանշնա, գճանշնա, իսկական անունս Մոնտե, Մոնտե Մելքոնյանս, ավո անուն որդե կրեցի, որ Շահումյան կացի։ Նայրո Համբարձումյան, Զինուշ։Եզակի մարդկանցից մեկն էր, որ կենդանության օրոք ժողովորդ իրեն ընկալեց առանց կոչում տալով որպես ազգային հերոս է, և Մոնթեի կորուստը շատ դժվար էր Մարտունու շրջանի համար։ Պիտի ասեմ, որ ինքը շատ մեծ դժվարությամբ Մարտունում ընկալվեց որպես հրամանատար նախկին ջոկատների վերամիավորման ժամանակ, երբ որ ամեն մեկը չէր ուզում ենթարկվել ընդհանուր հրամանատարության, շատ մեծ դժվարությամբ։ Եվ այն ժամանակ ժողովորդը հասկացար, որ սա անձ է, որը եկել է նվիրվելու, ոչ թե ստանալու։ Համախմբվեց ժողովրդի շուրջ, և դրա շնորհիվ ինքը կարողացավ բոլոր հրամանատարները վերամիավորել մեկ հրամանատարության ներքո և ընդհանուր պաշտպանական շրջան ստեղծել։ Ժողովուրդը սիրում են իրեն, որովհետև մի պարզ պատճառով միակ պաշտպանական շրջան էր, կամ միակ շրջան էր, որ Արցախյան պատերազմի ժամանակ ոչ մի գյուղ թուրքը ոչ չդրեց, ընդհակառակ առաջին օրվանից բոլոր գործողությունները տեղափոխում էր հակառակորդի դաշտ, նաև հարակից շրջաններ, սկսած Քելբաջարից ավարտած մինչև Արաքսի հապ։ Ցանկացած գյուղում այսօրվա մանուկն է, Մոնթեին ճանաչում են։ Նայեք, արդեն շուրջ 24 տարի է ինքը Մարտունի շրջանում չկա, արդեն նոր սերունդը մեծացել, բայց ցանկացած մանուկին նոր խոսել դիտի, եթե հարցրեք Մոնթեն, ինքը կիմանա դրա մասին։ Այդպիսին է ինքը Մարտունը համար։ Սինյալը երբեք չպետք է բավարարվի նրանով, ինչ արդեն գիտե։ Ավելին, սինյալը պետք է մանրամասն ուսումնասիրի յուրաքանչյուր իրավիճակ և խոսափի ընթանացումներին վստահելուց։Մոնթե Մելքոնյանի տարեդարձն այս օրերին նշվեց մեծ շուքով, հերոսի ծննդյան օրն այսուհետև կրկնակի տոն կլինի։ Նոյեմբերի 25-ը կլինի նաև հերոսի անունը կրող ռազմամարզական վարժանի օրը։ Մոնթե Մելքոնյանի անվան կրթօջախն այս տարի նոր հասցե ունեցավ, նոր շենք ու նոր պայմաններ, կրթական նոր ծրագիր և նոր փայլուն հեռանկար ուրվագծեր ցաների համար։ Վարժանի նոր տեսքն ու բովանդակությունը մրցունակ են ոչ միայն Հանրապետությունում, ավելին ոչ միայն տարածաշրջանում, այլև ամբողջ աշխարհում։ Եվ որևէ չափազանցություն ասվածում չկա, այս շաբաթ Մոնթե Մելքոնյանի տարեդարձին ընդառաջ տեղի ունեցավ վարժանի նոր համալիրի պաշտոնական բացումը, տեղադրվեց ազգային հերոսի արձանը, հայտարարվեց կարգախոսը, ճանապարհ
դեպի բարձունքը։ Կրթահամալիրի սաների եւ նրանց ծնողների մասնակցությամբ կայացած միջոցառումներին ներկային հանրապետության նախագահ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերժ Սարգսյանը, պաշտպանության նախարարը, բարձրաստիճան զինվորականներ ու պաշտոնյաներ։ Ոստիկ ես աշխատում եի, կուրսանտները գալիս են քարը համբուրում գնում էին եւ ես հասկանում եմ որ կուրսանտների համար սա կդառնա իդեալական կերպար։ Ինչ կերպարով է հերոսի հուշարձանը ներկայանում մոնթեականներին հյուրերը կտեսնեն պաշտոնական բացումից հետո։ Մինչ քանդակագործը ներկայացնում է հերոսական այն հատկանիշները, որոնցով ոգեշնչված կերտել է Մոնթեի հուշարձանը, վարժարանի սաները շտապում են շարահրապարակ։ Օրը տոնական է ու խորհրդանշական։ Ռազմաուսումնական հաստատության պաշտոնական բացման արարողությունն է նվիրված Հայաստանի ազգային հերոս Մոնթե Մելքոնյանի ծննդյան 60-ամյա հոբելյանին։ Շատ բարձր է տրամադրությունը, որ այսօր մեր խոսման արարողությունն է ու ես սիրով սովորեմ այստեղ, որպեսզի հետագայում դառնամ լավ զինվոր, լավ սպա։ Շարքի դիմաց մոնթեականների ծնողներն են հուզված ու ոգևորված։ Կրթահամալիրի տարածքում մեկ անգամ չէ, որ շրջել են ու համոզվել։ Վարժանանում սովորելը ճիշտ ընտրություն է եւ սկզբնակի է հետագա նվաճումների համար։ Տպավորված եմ շատ, մեծ հուսերով, ակնկալիքներով շարժվում ենք առաջ միասին, ես իմ տղայի հետ։ Ոգևորությանս չափը սահման չկա, որովհետեւ ամեն ինչ այնքան իդեալական է, եւ պայմանները, եւ հագուստը, եւ կարգ ու կանոնը։ Շնորհավորում եմ ձեզ Մոնթե Մելքոնյանի ծննդյան 60-րդ տարեդարձի եւ վարժարանի պաշտոնական բացման արարողության կապակցությամբ։ Ճանապարհ դեպի բարձունք վարժանանի այս կարգախոսը պատահական ընտրված չէ։ Նախագահ Սերժ Սարգսյանի ու Մոնթեականների ծնողների ներկայությամբ պաշտպանության նախարարը եւս մեկ անգամ վստահեցնում է, Մոնթեի անունը կրող ռազմամարզական վարժարանը հանրապետության լավագույն ավագ դպրոցն է դառնալու։ Ուզում եմ վստահեցնել, որ Մոնթեականները եւ պաշտպանության նախարարությունը անելու են ամեն ինչ, որպեսզի այս վարժարանը տարին տարու հետևից գրավի երկրի լավագույն կրթահամալիրի, լավագույն հանրային ավագ դպրոցի համբավը։ Ճանապարհ դեպի բարձունք կարգախոսը, որ ընտրված է վարժանի համար, իրականում շատ խոսուն է։ Թեև այս վարժանը գտնվում է բարձունքի վրա, սա, սիրելի մոնթեականներ, միայն սկիզբն է այն երկար ճանապարհի, որ բոլորս միասին եւ դուք առաջի հերթին ունեք անցնելու մինչև բարձունք։ Սաների հանդիսավոր քայլերտն ավարտվում է մեկնարկում օրակարգային հաջորդ միջոցառումը։ Մոնթեի հուշարձանի արչև հանրապետության նախագահը մարտական ընկերոջ մասին ասելիքը հուշերով է կառուցում։ Շահումյանի համար մղվող մարտեր, մարտունու պաշտպանություն ու Մոնթե Բերթի վերածելու պատմություն։ Մոնթեն հայրենասեր ու անձնազող ազատամարտիկ էր, ազնվության չափանիշ, ով իր գիտակցական ողջ կյանքը նվիրեց հայ ժողովրդի շահերի եւ անվտանգության պաշտպանությանը։ Հայրենիքի հանդեպ նրա սերը անազնական էր եւ դա անջնջելի է դարձել հայ ժողովրդի նորագույն պատմության մատյաններում։ Այսօր արդեն տպավորություն է ստեղծվում, որ Մոնթեն դառնում է մեր ժողովրդի ազատատենչ երևակայությունից ծնված առասպելական հերոս։ Մեզնից յուրաքանչյուրը Մոնթեի իր կերպարն ունի, որն ուղեկցում է և դժվարին պահին, և հաջողությունների պահին և պրոբլեմների ժամանակ մեզ ուժ է տալիս։ Նա սակայն իրական մեր հայրենի հողի վրա երկու ոտքով ամուր կանգնած մարդ էր։ Ինչպես մի առիթով նշել եմ, ես իմ կյանքում չեմ հանդիպել մեկ ուրիշին, որն այդքան նվիրված լիներ իր գաղափարին։ Անհնար է մեր հերոսամարտը գնահատել առանց Մոնթեի։
Նախագահը նաև հավելում է, Մոնտեն առաջիններից էր, որ հասկացավ կարգապահ, արհեստավարժ ու ներդաշնակ ստորաբաժանումներ ստեղծելու կարևորությունը։ Ռազմամարզական վարժարանը հենց հերոսի գործի շարունակականության փայլուն վկայությունն է։ Մոնտեն իր տեսակի մեջ բացառիկ առաջնորդ էր։ Աս վարժարանն էլ ու իր սաները պետք է լինեն այդպիսի։ Առաջինը ամեն ինչում և ամենուր։ Ես ամեն ինչ անելու եմ, որպեսզի համապատասխան պայմաններ ստեղծենք այս վարժարանի սաների համար։ Մնում է, որ դուք, սիրելի սաներ, հետևողականորեն և ջանադիր կերպով յուրացնեք զինվորականների ազնվագույն մասնագիտությունը։ Զինվեք գիտելիքով և կոպեք ձեր կամքը, ինչը անհրաժեշտ է լինելու մեր երկրի և ժողովրդի համար ամենավճռական պահերին։ Մաղթում եմ, որ այստեղից կյանք մտնեք Մոնթե Մելքոնյանի հիշատակին, նկարագրին և վաստակին արժանի քաղաքացիներ և զինվորականներ։ Մոնթեի հուշարձանը բացելու պատիվը տրվում է ռազմամարզական վարժարանի ներկա ու նախկին սաներին։ Հերոսի հուշարձանի առջև և զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարի ներկայությամբ վարժարանի 80 առաջին կուրսեցիները խոստանում են լինել կարգապահ ու արթնամիտ Մոնթեի պես։ Ջանք չեմ խնայելու կատարելու խոստումս և արժանի լինելու մեր փառավոր հերոսների գործը շարնակելու։ Ի փառս մեր ժողովրդի և Հայաստանի Հանրապետության խոստանում եմ։ Խոստանում եմ, խոստանում եմ, խոստանում եմ։ Հանրապետության նախագահը շրջայց է կատարում կրթահամալիրում, ծանոթանում ուսումնառության և վարժանանի սաների կեցության պայմաններին։ Սեր Սարգսյանը նաև Թումո բանակ համագործակցության շրջանակում Թումոյի լսարանի բացմանն է մասնակցում։ Ռազմաուսումնական հաստատության մեկ այլ հատվածում էլ ցուցադրություն է, սաները հյուրերին են ներկայանում մարտական հնարքներով։ Հայրենասիրական ակորդով սկսվեց, շարունակվեց ու ավարտվեց ազգային հերոսի ծննդյան 60-ամյա Հոբելյանին նվիրված միջոցառումների շարքը, որն էլ եզրափակվեց համերգային ծրագրով։ Հովհանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Անդրանիկ Արթենյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Վահե Այվազյան, Զինուշ։ Մոնթեն ինքը համոզված էր, ինքը ինչ որ անում է, ճիշտ է անում, դա է իր հզորությունը։ Երբեք ինքը ոչ մի քայլ չեր անի, եթե համոզված լինի, որ չեն ելի։ Գիտեր, որ դժվար է, բայց կլինի, և փորձում էր անել։ Ինքը շատ, այսպես, համար էր իր համոզմունքների հանդեպ, ինքը շատ համարորեն էր մոտիկանում, և մնացած տղերին համոզում էր։ Իր հզորությունը նրա մեջ է, որ ինքը ճիշտ է արածը, և չեր ստիպում դիմացնին, որ շարնագի էլի։ Ասում է, եթե համացայն ես, արի ինձ, եթե չէ, դեն առանցին գործ դարա։ Եվ Մարդունին այդեն ապացույց էր էլի, շատ մեծ ապացույց էր, որ իր այդ հաստատականությամբ, իր վճռականությամբ ամբողջ Մարդունի շրջանը իրեն հետևեց։ Ինքը շատ էր շուտ ջղայնանում, շատ էր շուտ հանգստանում և սիրելներ էր, բայց պատժելուց լավ էր պատժում։ Դժվարությունը շատ ունեցանք, բայց քաղցր ժամանակներ էր այդ ժամանակ, իհարկե այդ ամբողջ դժվարությունները մեզ համար դաս էր, իհարկե շատ մեծ դաս էր։ Այդ դասը այսօրվա օրով մեզ օգուտ տվավ, այն բանով, որ մենք Աբիջանի դեպքերի ժամանակ
հավատացույց էր դա, որ մեր առած գործը իզուրջ է։ Եվ այդ առած գործը հիման վրա մենք ես հաղթանակը դարանք նորից։ Ես երդում տված եմ և կպատկանամ մեկ մարդին։ Այդ մարդը հայրենիքի ազատության զինվորն է։ Իմ նպատակն է կռվել Արցախի հաղթանակի համար, հանուն որի կյանք սա անգամ չեմ խնայում։ Ես երդում տված եմ, Արցախն իմ առաջին պայքարը չէ, և վստահ եմ, որ վերջինն էլ չի լինի։ Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժանի առաքելության մասին սաները հիմա գուցե դժվարանան խոսել, լիարժեք կարտահայտվեն, երբ կավարտեն ուսումն ու ճանապարհ կանցնեն։ Մինչդեռ վարժանի նոր համալերի մասին իրենց տպավորությունների շուրջ նախկին շրջանավարտները հաճույքով են անկեղծանում։ Սա ամբողջությամբ նոր նշաձող է փայլուն կրթություն ստանալու և զինվորական ճանապարհի առաջին, բայց չափազանց կարևոր քայլերն անելու համար։ Զինուժը պատմում է զորամասերից մեկի հրամանատարի մասին, ով տարիներ առաջ ավարտել է Մոնտե Մելքոնյանի անվան վարժանի ու փայլուն զինվորական ճանապարհ անցել։ Եվ պատահական չէ, որ Մոնտե Մելքոնյանի հուշարձանի բացման պատիվը վստահվել էր հենց նրան և վարժանի ներկայիս լավագույն սանին։ Գնդապետ Վահագն Ասատրյանին հանդիպել է իմ գործընկեր Ներսես Սիվանյանը։ Գազ, պարոն գնդապետ, իմ հերթապահության ընթացքում պատարներ տեղի չեն ունեցել։ Բրիգադի հերթապահ Մայոր Պետրոսյան։ Ազատ։ Ազատ։ 20 տարիների ընթացքում անցնելով դասակի հրամանատարից մինչև զորամասի հրամանատար ճանապարհը, գնդապետ Վահագն Ասատրյանը իր օրն ու գիշերը ծառայեցնում է բանակի ամրապատման գործին։ Այդ ընթացքում նրա ղեկավարած ստորաբաժանումները եղել և մնում են լավագույնների շարքում։ Ձեռքբերումների գաղտնիքը 1994-97 թվականներին Մոնտեի անվան վարժանում ստացած ուսումնառության ընթացքում նրա մեջ սերմանված մոնտեական գաղափարախոսությունն է։ Եղիր խիստ, բայց արդարացի։ Բոլորը մեկի համար, մեկը բոլորի համար կատարում ենք հրամանը, կատարում ենք խնդիրը մեր առջև դրված հասնելու համար հաջողություն, հասնելու համար բարձունքների, ու մեր կարծիքով Մոնտեն էլ ժամանակին ինչի հասելա իր քրտնաջանության, իր արդար մտածելակերպի, հայրենասիրության, հայեցի մտածելակերպի շնորհիվ։ Ուսմանավարտին համալրելով զինված ուժերի շարքերը, Վահագն Ասատրյանը միջևորոս չի դադարում զբաղվել ինքնակրթությամբ, օրեցօր կատարելագործում է իր հմտություններն ու կարողությունները։ 5 բարձրագույն ռազմական ուսումնական հաստատություններում ուսանած հրամանատարը համոզված է, փոխադարձ հարգանքի մթնոլորտի ձևավորման և փոփոխվող մարտահրավերներին դիմագրավելու միակ միջոցը ինքնակրթությունն է։ Եթե ուզում ենք զինվորը ենթարկվի, եթե ուզում ենք զինվորը հարգի հրամանատարին, պետքա հրամանատարը լինի գրագետ, պետքա սպան լինի կարդացած, դու դրանով դառնալու ես առաջնորդ, դու դրանով ստեղծելու ես հարգանքը, շրջապատը, թիմդ, ինչով էլ վաղը մյուս օրը կարողանալու ես հաղթել հակառակորդին։ Ստորաբաժանման մարտունակության և առաջընթացի գաղտնիքը միակուր կոլեկտիվն է, նկատում է Վահագն ու հավելում, որ սպա զինվոր փոխհարաբերություններում անհրաժեշտ է լինել սրտացավ, զինվորին փոխանցել առաջնորդի հատկանիշներն ու հաղթանակած բանակի մասնիկը լինելու գաղափարը։ Եվ իհարկե այդ ամեն ինչը առողջ մտածելակերպով ճշմարիտ, ինչպես կար Մոնտեն, ինչպես շատերը, թե անգամ մեր նախագահը շեշտում է բյուրեղյա մաքրություն, դա իրականություն է, դա պետք է սկսել քեզանից ցույց տալ, որ մենք այդպիսին ենք ու պետք է դառնալ այդպիսին, որպեսզի ունենալ նման հաջողություններ։ Միշտ զինվորի կողքին կանգնած հրամանատարը երբեք չի բավարարվում իր ձեռքբերումներով, յուրաքանչյուր օր ու պատե առիթ ծառայեցնում է ի նպաստ բանակի մարտունակության ամրապնդման։ Դրան է հորդորում և պարտավորեցնում 20 տարի շարունակ նրա գլխավերևում կախված Մոնտեի այս լուսանկարը։ Ոչ մի բան ընդհանրապես բանակում ձևական չի, դա մտածված է։ Եթե դու հասկանալով ես անում, ավելի շուտ ես ընկալում։ Եթե դու անում ես ուղղակի տենց ասել են, չես դառնալու, չի ստացվելու։ Դրա համար անպայման առանց ամաչելու հարցուր, անտարես, որ ասում եք զեկուցի, ինչ է մետի զեկուցում, չի լինի չզեկուցեմ, ես եք ես կբացատրեմ, այդ թե սրա համարը դու կհասկանաս ու արդեն այդ ցուցիչներին առավել ուշադիր կլինես։ Այս շաբաթ տեղի ունեցավ Մոնտե անվան դիլիջանյան կրթահամալիրի բացման հանդիսավոր միջոցառումը։ Դրա շրջանակում անցկացված ազգային հերոսի արձանի բացման պատիվը վերապահվեց վարժանի նորերյա սաներից մեկին և Վահագն Ասատրյանին։
Վերիշելով այդ պահն ու կիսվելով վարժանում կատարած շրջացից ստացված տպավորություններով, գնդապետը անկեղծանում է. Նման կրթօջախի արկայությունը հպարտության առիթ ու պատիվ է բոլորիս համար։ Գերազանց պայմաններ, թե կենցաղը, թե տարածքը, թե տեղը, որտեղ գտնվում է վարժանը, մենք ուղղակի կերազեինք մեր ժամանակում դրա կեսը գոնե ունենայինք։ Առանձին ննջասենյակներ, հրապարակները, շարահրապարակը, մնումա այդ գաղափարը տեղափոխել ըտեղ, հայեցի մտածելակերպը, ծրագիրը կա, բոլորը զբաղվում են, ուշադրություն ամենակարևորը, միջև գերագույն գլխավոր հրամանատար կա, ինձ թվում է ստացվելու է։ Ծառայության բերումով օրվա մեծ մասը Զորամասում անցկացնող գնդապետը ամեն օր չէ, որ վերադառնում է հայրենի օջախ, այնտեղ, ուր նրան են սպասում կինն ու երեխաները։ Նրա կինը, Հասմիկը, նկատում է, որ բնավել հեշտ չէ ծառայությանը անմնացորդ նվիրված և ծառայության բերումով տանից հաճախակի բացակայող սպայի կին լինելը։ Բոլոր դժվարությունները սակայն լուծելի են, երբ ընտանիքում իշխում է փոխմբռնումն ու սերը։ Երբ դու գիտակցում ես, որ ինչ հսկայական աշխատանք ա անում ամուսինդ, որ թեկուս իր փոքրիկ լուման ունի հայրենիքի պաշտպանության մեջ, սկսում ես հպարտանալ և կարծում եմ ուղղակի պատիվ ունեմ սպայիկին լինել։ Այսպիսին է իր ձգտումների և ցանկությունների մեջ պարզ ու ազնիվ հայ զինվորական Վահագն Ազատրյանը, ընտանիքի հայրն ու ազգային բանակի սպան, ում կյանքի ուղենիշը մոնթեին ու մոնթեականներին հարի իր կենսակերպով առաջնորդվելն է։ Ներսես Սիվանյան, Վոլոդյա Տերասվածադրյան, Զինուժ։ Ներկուտրին ես շտաբում ընտունեցի Մոնտեին, առաջարկում եմ հանդեպ Մոնտեին, բայց ոչ իրան բացատրի, ինչ իրան բացատրի, իրար ոչ չի հասկանում։ Ես ռուսախոս եմ, ինքն է ժապոնարմյանսկի լեզուներ։ Ճիշտ ասած, ոչ մի բան իրար չհասկացանք, ու ինքը առաջի օրը այդ երկրորդ անգամ հանդիպեց, ինքը ասաց՝ «Մենք պուշկա ունենք 122», ասաց՝ «Էսա պակաս, մենք մատներով ձեռով ոչ մի հասկացանք, որ բայոք մի խոտա է դա»։ Մի հատ 100 մմ անցկա, այդ չի աշխատում, մի հատ տանկ ունենք, այդ չի աշխատում, ինչեմ այդ տանկի մասին ասում, մատորներ խպած, բայց այդ ժամանակ Զորի Բալայանն էր այնտեղ նստած, հետո ինքը գրքի մեջ գրեց, որ ինչա, ոչ ինքն էր հասկանում իրան, ոչ իրան, բայց իրան շատ լավ հասկացան։ Ու հետո մի քանի հարձակում եղավ թուրքերի, այդ հարձակումը ժամանակ ինձ պատմեցին, որ Մոնտեն չէր ուզում թողել, որ այդ տանկը խպեն, ասում են նենց անենք, որ այդ տանկը վերցնենք։ Միամիս հետո ինքը մի տանկից ունեցավ 10 տանկ։ Յուրաքանչյուր ժողովրդի հաղթանակ առաջին հերթին ազգային համախմբվածության արդյունք է, որ պիտի կառուցված լինի խելամիտ հաշվարկների վրա։ Վարժանի պաշտոնական բացումը տեղի ունեցավ Հանրապետության ռազմաքաղաքական ղեկավարության սաների ու նրանց ծնողների ներկայությամբ եւ մասնակցությամբ։ Ամբողջ օրվա ընթացքում հանդիսավոր միջոցառումներ էին անցկացվում կրթահամալերի ներսում եւ շենքից դուրս։ Ընդ որում դրանից 1 օր առաջ վարժանում կայացան մի շարք հանդիպումներ Մոնտեմելքոնյանի մարտական ընկերների եւ կրթահամալերի սաների միջեւ, որին էլ հաջորդեց համերգը եւ տոնախմբությունը վարժանի ամբողջ կազմի մասնակցությամբ։ Մոնտեմելքոնյանի անվան ռազմամարզական վարժանի դահլիճ ում սաներն են ու ազգային հերոսի մարտական ընկերները։ Երկու տարբեր սերունդներ, որոնց միավորում է մեկ անուն՝ Մոնթեն։ Պատանիները Մոնթեի մասին միայն լսել են, ճանաչում են տեսագրությունների միջոցով, իսկ վարժարանի հյուրերը լավ գիտեն ավոյին։ Միասին ապրել են պատերազմի դժվարին օրերը, միասին հաց կիսել, մարտնջել ու ընկերություն արել։ Վարժարանի սաների ու Մոնթեի մարտական ընկերների հանդիպումը մեկ խորհուրդ ու նպատակ ուներ՝ խոսել ու պատմել հերոսի մասին, հիշել այն, ինչը վարժարանի սաները կարող էին իմանալ միայն Մոնթեի ընկերներից։ Յուրաքանչյուրս ներկայացրեցիք մի փոքրիկ դիպված, մի փոքրիկ էպիզոդ Մոնտեմելքոնյանի հետ կապված, որը երեխաների համար և ուսանելի էր, և չափազանց հետաքրքիր։ Դա գոտեպնդելու, ոգեշնչելու մի հայտ էր, որ մենք ներկայացրեցինք Մոնտեմելքոնյանի վարժանի սաներին։
Ռազմամարզական վարժարանում հյուրընկալված Մոնթեի մարտական ընկերները միաձայն նշեցին, որ 1-2 ժամում խոսել Մոնթե անհատի նրա մարտկային արժեքների ու տեսակի մասին պարզապես անհնար է։ Այնուամենայնիվ յուրաքանչյուրը փորձեց իր հիշողություններից առանձնացնել ամենահետաքրքիրն ու ուսանելին։ Փորձեցին ու կյանքի պատասխանատու ուղի ընտրած վարժարանի սաների համար անցկացրեցին երևի թե իրենց կյանքի ամենակարևոր դասը։ Ազնակազմը դարասին, որևէ իմանակ ուստան բազմակողմանի մարդ է։ Պատերազմը դեր չէ ավարտել։ Եթե դուք սովորում եք Մոնթեի վարժարան, պիտի նմանվեք Մոնթեի, ապա եթե չէ իզուրա ձեր ժամանակը վատնել։ Օրը սաների համար ավարտվեց համերգային ծրագրով։ Մոնթե Մելքոնյանի 60-ամյակին ընդառաջ արենասիրական ելույթներով հանդես եկան հայկական էստրադայի հայտնի երգիչ երգչուհիներ, պաշտպանության նախարարության զորական երգի եւ սարդարապատ պարի համույթները։ Մի ազգ, մի բանակ, սերու հայրենիք, իմ սրտում պահած սիրած աղջիկ։ Զավեն Մաթևոսյան, Վահե Այվազյան, Անդրանիկ Արթենյան, Զինուշ։ Երբ որ Լաչինում իմ մոտ էր, իր մի գումարտակով, Մարտունում մի գումարտակով, մենք այդ Գոչաս Սարի կողմը հետախուզում ենք, թե ինչ է թողել ազերին, որ հեռացել է, ու այնտեղ ահագին տանկեր էր թողել, ահագին բաներ։ Երբ որ մտանք Սոյուզ բուլաղ, այդպեսի մի գյուղ կար, այդտեղ ինձ հետևյալը ասեց, ես երազում եմ, որ պատերազմից հետո Լաչինի շրջանը դառնա արգելանոց, որ տուրիստները գան եւ կենտանիների հետ շփվեն։ Շատ կենտանիներ կային այդ հատվածում, այդ Գոչասայի հատվածում կենտանիներ շատ կային։ Այդպիսի ազնվորություն էր, երազում էր, որ մարդիկ գան մեր Հայաստանի բնության հետ շփվեն։ Զինյալ պայքարի փորձառությանն ու դրանից ստացած դասերին պետք է վերաբերվել քննադատորեն, քանի որ հակառակ դեպքում դժվար կլինի խուսափել նախկինում կատարած սխալներից։ Մոնթե Մելքոնյանի անունը բացառիկ պարտավորություն է ինչպես վարժանի մանկավարժական կազմի, այնպես էլ սաների համար։ Լինել մոնթեական չի նշանակում միայն սովորել փայլուն պայմաններում։ Լինել մոնթեական նշանակում է լինել ազգային հերոսի, փառահեղ զորահրամանատարի գործի շարունակողը։ Լինել մոնթեական նշանակում է լինել կարևորագույն առաքելության կրողը։ Լինել մոնթեական նշանակում է լինել լավագույնը։ Սա նշաձող է, որ նայևս իրականություն է դառնում։ Ճանապարհը դեպի բարձունք հեշտ չի կարող լինել։ Մոնթեն էլ, ինչպես արդեն ասվեց, հեշտ ճանապարհը չէր ընտրել։ Ճանապարհը դեպի բարձունք խորապես գիտակցված ընտրություն է ամբողջ կյանքի համար, եւ այդ ընտրությունը հետս հետե ավելի ու ավելի մեծ թվով պատանիներ են կատարում, իրենց կյանքը վերածելով կարևորագույն առաքելության։ Մոնթե Մելքոնյան վարժարանի տեղափոխումը դիլիջան կարևոր ու բացառիկ իրադարձություն է ռազմակրթական համակարգի գլոբալ բարեփոխումների շրջանակում։ Այն իսկապես բեկումնային շրջափուլ էր ու բաժանարար վարժարանի կյանքում։ Վերջին տարիների ամենահավակնոտ ու հեռանկարային ծրագրի մասին խոսվեց բազմիցս դեռ տարեսկզբին, և հենց այդ պահից էլ սկսվեցին քննարկումներն ու ռազմաուսումնական հաստատությունը Հայաստանի ամենագեղատեսիլ բարձունքներից մեկում տեղակայելու նախապատրաստական աշխատանքները։ Լսվեցին բոլորի կարծիքներն ու առաջարկները գաղափարն արագ կյանքի կոչելու նոր ուսումնական տարին նոր
հետևելովի ու նոր էջից սկսելու համար։ Իրոք այս ծրագիրը շատ ռիսկային էր, որովհետև վարժանը դա միայն շենքը չի։ Վարժանը դա անձնակազմն է, վարժանը դա սաներն են, վարժանը դա ընդհանուր միջավայրն է եւ նպատակը։ Եվ ես կարծում եմ, որ մեր սաները, նրանց ընտանիքի անդամները, մեր ողջ հասարակությունը, տեսնելով, որ պետությունը իր լավագույնը պատրաստ է տալ Մոնտե Մելքոնյան ռազմամարզական վարժանին, նաև այլ կերպ սկսեց ընկալել այդ վարժանի դերակատարումը և առաքելությունը։ Միջազգային ամենաբարձր չափանիշներին համապատասխանող կրթահամալիրում անվճար ու որակյալ ռազմական կրթություն ստանալու հեռանկարը գրավեց ու ոգևորեց շատ պատանիների։ Հայտերը բազմաթիվ էին, ընդունվելու ցանկությունը մեծ։ Մեկ տեղի համար վարժանանի պատմության մեջ առաջին անգամ պայքարում էր 3-ից 4 դիմորդ։ Ուստի հաջողության հասնելու համար պետք էր լավ պատրաստվել, չէ՞ որ ընդունելության գործընթացի հիմքում դրված էր մեկ կարևոր պայման. Ռազմամարզական վարժանան պետք է ընդունվեին ամենախելացի, առողջ, ֆիզիկապես ու հոգեբանորեն պատրաստ պատանիները։ Դիմորդների շարքում էին նաև երեք ընկերներ՝ Վահանը, Հայկն ու Մերուժանը, ովքեր իրենց առջև դրեցին հստակ նպատակ և քննությունների արդյունքում բարձր ցուցանիշներ գրանցեցին։ Փայրս և եղբայրս զինվորական են, դրա համար էլ իմ մոտ առաջացավ համակրանք այդ գործի նկատմամբ, և իմ համար դարձավ դա նպատակ, որպեսզի ես զբաղվեմ զինվորական գործով։ Իմանալով Մոնտե Մելքոնյան վարժանի մասին, հասկացա, որ դա հենց այն միջոցն է, որի միջոցով կկարողանամ իրագործեմ իմ նպատակը։ Մանկուց շատ եմ սիրել զինվորական գործը, հենց զինվորների, որ պաշտպանում են հայրենիքին, ինձ իմ ընտանիքին, և ես ուզում եմ իմ մասը կազմեմ, թե կուզին փոքր գործով իմ հայրենիքին օգնեմ։ Վստահ եմ, որ ունենալու եմ լավ առաջադիմություն, լավ եմ սովորելու և նպատակին հասնելու համար անելու եմ ամեն ինչ։ Ընդունելության գործընթացի առաջին փուլից մինչև վերջինը մտերիմ երեք ընկերների տրամադրությունը բարձր էր, ոգևորությունը մեծ։ Կուրսանտական համազգեստը ստանալու օրն էլ տղաներն անկեղծացան, մի փոքր անսովոր է, սակայն ամեն ինչ անելու են համազգեստը պատվով կրելու, որպես լավ զինվորական ու լավ մասնագետ կայանալու համար։ Ինձ պատկերացնում էի սովորական զինվորական համազգեստը, բայց տոնական այս համազգեստը, որ հիմա հագցը, չէի պատկերացնում։ Անսովոր է, բայց ինձ թվում է կհարմարվեմ ու պատվով կգրեմ։ Այս համազգեստի մեջ ես ինձ ավելի վստահ եմ զգում ու ինձ ավելի է պարտավոր որ ես շահանակեմ զինվորական գործը հետագայում։ Ընդունելության քննությունների ժամանակ ունեցած ապրումների, սպասումների ու իրենց զավակներին տված խորհուրդների մասին խոսեցին նաև Հայկի, Վահանի ու Մերուժանի ծնողները։ Հպարտությամբ փաստելով իրենց որդիներն առաջին քայլերն են կատարում հայրենիքի պաշտպան դառնալու ճանապարհին։ Գիտեմ, որ կրթական մակարդակն է շատ բարձր, այդ էր կարևոր մեր համար։ Սպասումները շատ մեծ է, չգիտեմ, մեծ ակնկալիքներ ունենք։ Կա մի ուրիշ մասնագիտություն, որը որ առավել լավը լինի, քան նու հայրենիքին ծառայելը, հայրենիքի սպա դառնալ, ազգի սպա դառնալ, բանակին։ Ինչ թվում է չկա։ Ինչպես Հայկի, Վահանի ու Մերուժանի, այնպես էլ վարժարան ընդունված մյուս տղաների համար ուսումնական տարվա մեկնարկի օրը անչափ սպասված էր ու կրկնակի խորհրդանշական։ Մոնթեականները նախ հրաժեշտ տվեցին հին շենքին, ապա տեղափոխվեցին Դիլիջան։ Հոյակերտ մի շինություն ու բոլորովին նոր միջավայր, ուսումնառության լավագույն և անհամեմատ հարմարավետ կեցության պայմաններով։ Ողջույն ձեզ։ Ողջույն, պարոն նախարար։ Շնորհավորում եմ ձեզ Մոնտե Մելքոնյան ռազմամարզական վարժանի նոր համալիրի բացման և նոր ուսումնական տարվա կապակցությամբ։ Ուրա! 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 Կրթահամալիրի Դիլիջանում կառուցված շենքի նոր բնակիչներին առաջինը շնորհավորեց պաշտպանության նախարարը, վստահեցնելով՝ դպրոցն իսկապես մրցունակ է և ոչնչով չի զիջում աշխարհի ամենաառաջատար կրթօջախներին։ Ներեք մեզ, որ տեսանք մեր աչքով, թե ինչպես Հայաստանի ամենակարևոր ուսումնական հաստատություններից մեկը կարողանում է տեղափոխվել ամենահարմարավետ պայմաններում դրախտային միանկյունում գտնվող այս հիասքանչ ուսումնական համալիրը։ Ուսումնառության շուրջ 3 ամիսներ, որոնք անցան մեկ ակնթարթի պես, մոնթեական երյակը տպավորությունների մասին ոգևորությամբ է պատմում։ Վարժարանում ժամանակակից կրթություն ստանալու հնարավորությունները բազմաթիվ են, ուսումնական առօրյան հետաքրքիր ու հագեցած։ Ես որ դիմումն էի գրում, չէի պատկերացնում, որ կյանքը այս ձևով պետքա լինի, որ ասենք առավոտ
վերկացեն տալիս բեցանս կեսի, սովոր չէ այդ օրակարգին, բայց հետո կամաց-կամաց սովորեցինք, սկսեց ավելի դուր գալ, որ ասենք օրը ռեժիմով է շարժվում, օրոտ ավելի ճիշտ է անցնում։ Լավ եմ սովորում, ոնց որ ասել էի, ծնողներիս խոսք էի տվել, լավ առաջադիմություն ունեմ ու նպատակիս հասնելու համար ամեն ինչ անելու եմ։ Առօրյան ամեն ինչ անում եմ, որպեսզի անցնի ավելի հետաքրքիր, դրա համար կազմակերպում են տարբեր միջոցառումներ, խաղեր, մասնակցում ենք տարբեր մարզաձևերի, օրինակ ըմշամարտի ու վինչուն մարտարվեստին։ Փոքրինչ դժվար էր սկզբում, սակայն այսօր արդեն տղաներն ավելի քան վստահ են, վարժարանը հասունքյանք մտնելու ամենաճիշտ ուղին է, կարգապահ են ու լավ են սովորում, այժմ հատկապես պարտավորված են այդ հարցում։ Հանրապետության ղեկավարության ու ծնողների ներկայությամբ են խոստացել միշտ բարձր են պահելու Մոնթեի վեհ անունը, հայրենիքին ծառայելու են նրա օրինակով։ Մենք շատ լավ գիտենք, որ Մոնթեն սովորել է Օքսվորդում եւ մի քանի այլ բարձրակարգ համալսարաններում, նա ունեցել է շատ կրթական բարձր մակարդակ, բայց նա երիտասարդ տարիքում թողնելով իր ուսումը որոշել է, որ պետք է դառնա հայրենիքի պաշտպան, վերցրել է զենքը, կանգնել է սահմանին, դեզ դա էլ մեզ է պարտավորեցնում, որ մենք էլ այս տարիքում ընտրենք այդ ուղին և շարունակենք Մոնթեի գործը։ Մոնթեի կերպարը շատ ոգեշնչող է, հայրենասիրական, և ես անում եմ ամեն ինչ, որպեսզի նմանվեմ Մոնթեին, նա շատ հայրենասեր է եղել, խիզախ, հայրենիքի համար արել է ամեն ինչ։ Տղաներն անկեղծանում են հանդիսավոր խոստման ու քայլերթին երկար էին պատրաստվել, որպեսզի ծնողներին ու հյուրերին պատշաճ կերպով ներկայանային։ Մոնթեի հուշարձանի բացումն էր կարևոր իրադարձություն էր իրենց կյանքում, յուրաքանչյուր անգամ արձանին նայելիս ոգեշնչվում են ու հիշում Մոնթեի հերոսական ճանապարհը, որով նա նորեջ բացեց մեր նորօրյա պատմության մեջ։ Մենք խոստացանք սպաներ և ծնողներ առջև, որ պետք է լինենք կարգապահ, լավ սովորենք և անենք ամեն ինչ, որպեսզի դառնանք Մոնթեի արժանի հետնորդը։ Խոստման առողջությունից հետո մենք շատ մեծ պարտավորություն վերցրեցինք մեր վրա, որից հետո մենք պետք է ավելի ջանքով, ավելի եռանդով սովորենք, ավելի բարձրացնենք մեր առաջադիմությունը, այնպես անենք, որ մեր հրամանատարները մեզանից կողլինեն։ Անընդհատ մասնակցում էինք փորձերին, ոգևորվածին, քան որ գիտեինք, թե ինչ կարգի, ինչ բարձր մակարդակի վրա է լինելու միջոցառումը, տրամադրված ենք լավ ու կանենք ամեն ինչ, որպեսզի վարժանի կարգախոսին համապատասխան մարդիկ լինենք։ Հերոսի կերպարը մտքում ծնողների խորհուրդները հիշելով տղաներն այսպես ամեն օր մարզվում են, կոփվում, սովորում ու կատարելագործվում։ Հմուտ մանկավարժների ու զինվորականների ամենօրյա աշխատանքի շնորհիվ կրթահամալիրում կուրսանտները սերտում են այն ամենը, ինչն անհրաժեշտ է ուժեղ, առողջ, ճկուն ու ռազմական հմտություններին գերազանց տիրապետող քաղաքացիներ դառնալու համար։ Հիմա հանրակրթական դպրոցի ծրագրով ենք մենք ուսուցանում, հետզհետե անցում ենք կատարելու արդեն Արարատյան բակալավրիատի ծրագրին, որը մի քիչ ավելի բարդ է։ Դրա համար ընտրվել է ուսուցչական պրոֆեսիոնալ կազմ։ Սաները շատ լավ հասկանում են, որտեղ են եկել։ Իրենք գիտեն, որ ուղղակի ապրում են այնպիսի պայմաններում, ինչպիսին չունեն շատ-շատերը Հայաստանում տարբեր կրթական հաստատություններում։ Դրա համար սովորում են, դրա համար ձգտում են սովորել։ Կարծում եմ, որ ապագան ցույց կտա, որ պտուղները պետք է քաղենք այն ջաքերի, այն հոգացության, այն եռանդի, որ մենք ներդնում ենք այս ամբողջ գործընթացի մեջ։ Կուրսանտների համար պարբերաբար կազմակերպվում են նաև մշակութային միջոցառումներ, հանդիպումներ հանրապետության և արտասահմանցի հայտնի գործիչների հետ։ Տղաների ամենօրյա թարմացվող ու հարուստ ճաշացանկն էլ մշտական ուշադրության կենտրոնում է։ Շատ գոհ ենք սննդից, շատ հարուստ ճաշացանկ ունենք և նայում ես սախուժակը բացում է։ Ամեն օր մենյուն փոփոխվում է, թարմացվում է, իրոք շատ համով է ասում։ Ուսումնական տարին արջևում են նաև նոր ծրագրերն ու միջոցառումները։ Հայաստանում ու տարածաշրջանում լավագույն ավակ դպրոցը դառնալու հավակնությամբ ու հեռանկարով կրթահամալիրում յուրաքանչյուր սանի անհատական մոտեցում է ցուցաբերվում առաջադիմությունը բարձրացնելու և աշխարհընկալումը մեծացնելու համար։ Ես կարծում եմ, որ սա մեր վաղվա բանակի խորհրդանիշն է, որովհետև սա այն նշաձողն է, որին մենք պետք է ձգտենք։ Մեր զինված ուժեր եկող քաղաքացիները պետք է իմանան, որ իրենք գալիս են ստանալու ոչ միայն ամենամրցունակ կրթությունը, բայց նաև ամենահեռանկարային կարողությունները իրենց ողջ կյանքի համար։ Մեր առաքելությունն է այս վարժանում կրթել վաղվա օրվա առաջնորդներին, նախ զինված ուժերի համար, այնուհետև ողջ երկրի համար, և վստահ եմ, որ դա մեզ հաջողվելու է։ Այսպիսով վարժանանը մի վայր է, որ ինքնին փոխելու է սաների պատկերացումը առողջ ապրելակերպի և ուսումնական գործընթացի մասին, օգնելու է դեռ վաղ տարիքից ծերտելու ռազմական գործի այբուբենը, կայանելու որպես խելացի ու կարգապահ զինվորական, որպես օրինակելի քաղաքացի ու հայրենիքի նվիրյալ պաշտպան։ Ընդ որում, այս հարցում կարևոր են ձևն էլ, բովանդակությունն էլ, որտեղ են սովորում, ինչ պայմաններում են կազմակերպում հանգիստը և ինչպես են ձևավորում պատկերացումը կրթության որակի ու ապագա առաջնորդի հատկանիշների մասին։ Ի վերջո, Սամոնթեի անունը կրող ռազմաուսումնական
հաստատության պատմության նոր էջն է հեռանկարային սկիզբ, որտեղից էլ սկսվելու է ճանապարհը դեպի բարձունք։ Հովհանես Պարաշյան, Զինուշ։ Եթերում Զինուժի հատուկ թողարկումներ հատուկ առիթով ու հատուկ բովանդակությամբ, շարունակեք հետևել մեզ նաև առցանց, պաշտոնական կայքի և սոցցանցերի միջոցով։ Բաժանորդագրվեք Զինուժ մեդիայի YouTube-յան էջին և դիտեք մեր պատրաստած տեսանյութերն անմիջապես դրանց հրապարակման պահին։ Իսկ մենք զինվորական կարգապահությամբ կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք հաղորդությամբ և մինչև նոր հանդիպում։